2020 թվականի հոկտեմբերի 12-ին Կոմիտասի կրունկն առաջին ու վերջին անգամ հնչեց Շուշիի հրթիռակոծված Սուրբ Ղազանչեցոց եկեղեցուն։ Կրունկի ելևէջներն այստեղից տարածվեցին աշխարհով։ Կրունկը հնչեց որպես մեսիջ, որ աշխարհն անտարբեր է այն ամենի նկատմամբ, ինչը կատարվում է Հայաստանում ու Արցախ աշխարհում։ Կրունկը եկավ ու լուր բերեց։ Լուրը լավը չէր։ Բելգահայ երաժիշտն ասում է, կռունկը մնաց Ղազանչեցոցում, ու եթե պետք է, էլի մի օր հնչի, ապա միայն այնտեղ։ Սևակ, պիտի խնդրեմ կռունկը նվագեք։ Ամեն ինչ պատրաստ եմ նվագել բացի կռունկից։ Այդ հոկտեմբերի 12-ից մինչև այսօր չեմ նվագել, ուղղակի չեմ կարող ֆիզիկապես եւ հոգեպես, բայց ուրիշ բան կնվագեմ նրա համար։ Պատերազմի օրերին նա Արցախում էր, օգնելու էր եկել։ Հոկտեմբերի 8-ին Ղազանչեցոցն արդեն 2 անգամ հրթիռակոծվել էր։ Եկեղեցուն որոշեց նվագել ոչ թե հայտնի դառնալու, այլ մեր ձայնը լսելի դարձնելու համար։ Ես մտադիր էի բախ նվագել, կռունկ ես ընդհանրապես չէի նվագել կյանքիս մեջ մինչև այդ օրը, մինչև այդ պահը։ Հենց նստեցի, հասկացա, որ պետք է կռունկը նվագել։ Ոչ տոնայնությունը գիտեի, ոչ պարապել էի։ Իմ նվագը շատ փոխվեց պատերազմից հետո, ես ինքս եմ նույն գործերը ես տեսնեմ ուրիշ ձևով։ Այնքան էլ օրինակ նույն Բեթովենը կապ չունի պատերազմի հետ, բայց ես քանի որ գտնվելով Արցախում շատ գտնվեցի այդ 44 օրվա մեջ եւ անթատ իմ գլխի մեջ Բեթովենի մի քանի ստեղծագործություններն էին, այսինքն ստրեսից, միգուցե վախերից կամ բաներից, որ ամեն վարքյան կարողա ինձ կրակեն կամ անօթաչու սարկը խփի, ուղղակի ինձ միգուցե պահող այն բաններ, իմ հացու ջուրը, որը երաշխիությունն է, եւ այդ երաշխիությունը իմ մեջ էր, եւ պատերազմից հետո, երբ որ նվագում եմ այդ գործերը, ուրիշ ձևով եմ ես դրանք տեսնում։ Երբ Սևակին ասացի բարի գալուստ, զարմացավ։ Բելգիայում ապրող երաժիշտն ասում է, այսուհետ Երևանն է իր տունը։ Պարզապես գնում է հյուրախաղերի ու հետ գալիս։ 20 տարեկանում ավարտել է Բրյուսելի թագավորական կոնսերվատորիան։ Միաժամանակ սովորել Բելգիայի թագուհի Ելիզավետայի անվան կապելայում եւ Բեռլինի ասպիրանտուրայում։ Մի շարք միջազգային մրցույթների հաղթող է։ Եղբոր Հրաչի Ավանեսյանի հետ ստեղծել է տրիո, որը հենց այդպես էլ կոչվում է՝ Ավանեսյան տրիո։ Պատերազմից հետո շատ է եղել Արցախում, ծանր է, դժվար է, բայց պետք է գնալ Արցախ։ Տեղ հասնելը ցավալի, որովհետև տեսնում եք մի տեսակ ոնց որ հատուկ առած լինի, ադրբեջանցիները բերել են իրանց ամենաուժեղ զինվորներին այս հեռավորության վրա, այսպես կանգնած մեզ են նայում ռուսների հսկողության տակ, բայց երբ որ տեղ եք հասնում, տեսնում եք Արցախում կյանք կա, երեխաները վազում են, ծիծաղում, դպրոց են գնում, մարդ ով որ ոտ չունի, բայց շփտում է եւ ասում պետքա նորից ստեղծենք, կինո որ կորցրել է 2 որդիներին Հադրութում եւ իր Հադրութի տունը նա շփտում է, գալիս մեր համերգին եւ խոսում նորից կառուցելու մասին, դա արդեն ցույց է տալիս, որ Արցախը կա, Հայաստանը կա։ Ցավալի այն փաստը, որ այն մարդիկ, ովքեր պատերազմի ժամանակ ու պատերազմից հետո լացում էին այդ հողերի համար, ամբողջ կյանքում չեն եղել Արցախում ու հիմա չեն մնում։ Մենակ Երևանում Կասկադում նստել գինի խմելով չպետք է գնացեք։ Ինչի՞ չեն գնում։ 10 միլիոն հայություն կա, միգուցե 100 հազարը տարեկան մի օր անցկացնի Արցախում, այնքան բան կփոխվի։ Զրույցը տեղափոխվում է այլ դաշտ։ Թավջութակահարը պրոֆեսիոնալ մարզիկ է, համատեղում է երաժշտությունն ու սպորտը։ Վստահեցնում է, սպորտը ևս նրբություն է պահանջում, ինչն իրեն տալիս է երաժշտությունը։ Միանգամից անհանգստանում եմ ու հայացքս ուղում մատներին։ Մատները չեն վնասվում։ Դե մարդ արվեստները, արդեն մարդ արվեստ բառը խոսում է նրանից, որ արվեստ է։ Ես 2 շաբաթ առաջ դեմ 3 շաբաթ առաջ մասնակցեցի բրազիլական ջուջիցուի եւ գրապլինգի Հայաստանի առաջնությանը եւ պատրաստվում եմ MMA-ի cage fighting-ի, ոնց է հայերեն,
առանց կանոնների կռիվների, մարտեր առանց կանոնների ուտանկյուն դրա աշխարհի չեմպիոնատին են պատրաստվում, որը տեղի կունենա ամենայն հավանականությամբ օգոստոսի վերջին։ Դրա համար ինձ պետք էր իմ ջուջիցուն եւ այդ սպորտաձևը առաջ տանել, քանի որ ես կիկբոքսեր եմ սկզբանը։ Մեծ բան չկա, վտանգ դեռ չի եղել ձեռներիս։ Սևակ Ավանեսյանն այժմ նվագում է հանրահայտ թավջութակահար Միշա Մայսկու գործիքով։ Հիմա օրակարգում համերգն է Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի հետ։ Գաղափարն իրենն է, Սմբատյանն էլ չի մերժել ու առաջարկել է ելույթ ունենալ միասին։ Համերգի համար ընտրվել են Բեթհովեն, Եռակի կոնցերտ և Չայկովսկի Ֆրանչեսկա դա Ռիմինի։ Կռունկը պահում է, համերգի այդ օրը կգա։ Արմինե Գևորգյան, Արես Թովմասյան, Ռադիո Լուր։